Բարի գալուստ մայրիկների ակումբ։ Տեսողության հետ կապված խնդիրներ և հղիություն, ինչ պետք է իմանա ապագա մայրիկը։ Կրծքի կաթը պարունակում է մոտավորապես 200 հայտնի, ինչպես նաև դեռևս անհայտ բաղադրամասեր։ Դրանցից ամենակարևորների մասին կպատմենք հակիրճ։ Հայտնի նորատի մայրիկ Լիլիթ Մուրադյանը մայրիկների ակումբում կպատմի իր մամայական երջանկության ու հրաշք դստեր մասին։ Ովքեր են տագնապային երեխաները, ինչու են նրանք այդքան խոցելի, ինչպես կարող ենք օգնել նրանց։ Հղիության փաստը պարզելուց հետո կնոջ կյանքում սկսվում է 9 ամիս տևող հրաշք ժամանակաշրջան, երբ զգում ես ներսումդ ապրող արևի ջերմությունն ու ակամա երջանկանում։ Վայելքին զուգահեռ, սակայն, ապագա մայրիկը պետք է կրկնապատկի իր զգոնությունը, սննդակարգ, առողջ ապրելակերպ, սեփական օրգանիզմի արձակած արձակների հանդեպ խիստ ուշադրություն, եւ եթե այս ամենին գումարում ենք կնոջ նախկինում ունեցած առողջական խնդիրները, զգոնության պահանջը կրկնապատկվում է։ Սա վերաբերվում է նաև տեսողության հետ կապված խնդիրներ ունեցող ապագա մայրիկներին, ինչ առանձնահատկություններով է ընթանում նրանց հղիությունն ու ինչ տարբերակով կատարվում ծննդալուծումը։ Մայրիկների ակումբում է ակնաբույժ Տաթև Հակոբյանը։ Ողջույն բժշկուհի, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Բժշկուհի, նախ հասկանանք, հնարավոր է հղիության ընթացքում բացահայտվեն տեսողության հետ կապված խնդիրներ, որոնք նախկինում կինը չի ունեցել։ Եթե կինը նախկինում տեսողության հետ կապված խնդիրներ չի ունեցել եւ չի տառապում որևէ քրոնիկական կամ համակարգային հիվանդություններով, սովորաբար հղիության ընթացքում ոչ մի խնդիր չի ունեցել տեսողության հետ կապված։ Բացառությամբ չոր աչքի սինդրոմի, հղիության ընթացքում ուրեմն տեղի ունենում հորմոնալ տեղաշարժ օրգանիզմում եւ արդյունքը ավելի քիչ է արտադրվում։ Դրա համար մեծ մաս հղիների մոտ առաջանում է չոր աչքի սինդրոմ։ Դա հիվանդություն չէ եւ կարելի է նշանակել խոնավեցնող աչքի կաթիլներ կամ նոր սերնդի աչքի կաթիլներ, որոնք ոչ մի կոնսերվանտ չեն պարունակում եւ անվնաս են հղիներին։ Սա հատկապես աշխատող երևի ապագա մայրիկներին է շատ հարկավոր։ Այո, հատկապես այն մայրիկներին, որոնք երկար են նստում համակարգչի առջև, եւ այն հղիները, որոնք կրում են կոնտակտային լինզաներ, խորհուրդ ենք տալիս հղիության ընթացքում չշարաշահել, որովհետեւ դա ավելի է խորացնում խնդիրը։ Ուրեմն մենք հիմա կենտրոնանանք ըստ ձեր պատասխանի, ես հասկացա, դեպքերի մասին, երբ կինը նախկինում նախքան հղիություն ունեցել է տեսողության հետ կապված որևէ խնդիր, արդեն կա հղիություն, ինչ է սա ենթադրում, ապագա մայրիկը պետք է լինի մշտապես ակնաբուժի հսկողության ներքո, թե սա եւս կախված է հիվանդության ու խնդրի հետ։ Յուրաքանչյուր կին, որը նախկինում ունեցել է ակնաբուժական խնդիրներ եւ տառապում է տարբեր տեսակի քրոնիկական հիվանդություններ, որոնք նախատեսում են ակնահատակի զննում, անպայման հղիության ընթացքում պետք է այցելի ակնաբուժի։ Նախ ակնահատակը գնահատելու համար իր ընդհանուր հիվանդության վիճակը եւ հետագա ծննդալուծումը որոշելու նպատակով։ Նշեցիք, թե որքանով է կարևոր ակնահատակի վիճակը զննելը, որպեսզի ակնահատակը զննի ու մասնագետը որոշակի միջամտություն է, հա, կաթիլների միջոցով կատարում։ Շատ ապագա մայրիկներ վախենում են միջամտությունից, կարծելով, որ այն վնասում է նաև պտղին։ Իրականություն է սա։ Իրականություն չէ, օգտվելով առիթից ուզում եմ ասեմ, որ հղիների կոնսուլտացիայի մեջ անպայման մտնում է ակնահատակի զննումը եւ մենք օգտագործում ենք անվնաս աչքի կաթիլներ, որոնք ընդհանրապես չեն վնասում մայրիկին եւ պտղին եւ նրանք կարճաժամկետ ազդեցություն ունեն։ Մենք հղիների համար կարճաժամկետ ազդեցության կաթիլներ ենք օգտագործում։ Պարզապես 3-4 ժամ մի քիչ լուսավախություն կունենան, լույսին լավ չեն տեսնի հղիները։ Իրենց հետ կարող են բերել արևային ակնոցներ, որպեսզի դրանցով տուն գնան։ Որ շաբաթականում եք սովորաբար խորհուրդ տալի զննում անցնել։ Զննումը լավ կլինի անցնել մինչև երկրորդ եռամսյակը, որովհետև բարձր կարճատեսների մոտ կամ միջին աստիճանի կարճատեսների մոտ եւ ցանցաթաղանթում խնդիրներ են լինում եւ անհրաժեշտ է ակնահատակում ֆոտոլազեր կոագուլյացիա կատարել, դա պետք է ծննդաբերությունից 1 ամիս առաջ գոնե կատարվի։ Արդյոք խնդիր ունեցող բոլոր ապագա մայրիկների մոտ է մեծ հավանականությունը, որ կսրվի խնդիրը տեսողության հետ կապված։ Ոչ, տեսողության հետ կապված խնդիրները շատ քիչ դեպքերում են սրվում։ Օրինակ կարճատեսների մոտ կարող է հղիության ընթացքում կարճատեսությունը մինչև 1 դիոպտրիա ավելանալ, բայց մենք չենք փոխում նրանց ակնոցները, որովհետև հնարավոր է ծննդաբերությունից հետո, երբ օրգանիզմում հորմոնալ տեղաշարժը լրիվ վերականգնվի, այս երևույթը հետ գա նախկին վիճակին։
Ծննդալուծման տարբերակի մասին խոսենք։ Շատ հաճախ լսում ենք, որ ապագա մայրիկներն ասում են, ես տեսողության հետ կապված խնդիր ունեմ եւ միանշանակ կեսարյան հատման եմ գնալու, նույնիսկ առանց խորհրդակցելու ակնաբուժի հետ։ Որ դեպքերում է, երբ արդարացված է կեսարյան հատումը։ Ուրեմն գոյություն են կեսարյան հատման, ակնաբուժական խնդիրների դեպքում բացարձակ եւ հարաբերական ցուցումներ։ Այսինքն, եթե կնոջ մոտ կա կարճատեսություն, որը ցածր եւ միջին աստիճանի է, եթե ակնահատակում ոչ մի խնդիր չկա, մենք նրան չենք ուղարկում կեսարյան։ Ակնահատակի փաստորեն վիճակը ակնահատակի վիճակից կարող է կարճատեսություն լինել բարձր, բայց ակնահատակում էլի խնդիր չլինի եւ թույլ տանք ունենալ։ Կախված է նաեւ չափից, շատ բարձրի դեպքում իհարկե ճիշտ կլինի կեսարյան հատման եղանակով, բայց կարող է կարճատեսություն լինել ցածր եւ միջին աստիճանի, ակնահատակում լինեն դիստրոֆիկ փոփոխություններ, փոքրիկ պատրվածքներ եւ նորից առաջարկեն կեսարյան հատման եղանակով։ Եթե այդ պատրվածքները փոքր են եւ կարելի է ֆոտոլազեր կոագուլյացիայով սահմանափակվել, հետագայում հսկել, տեսնել, որ ամեն ինչ նորմալ է ընթանում, կարող ենք թույլ տալ, որ ինքնուրույն ծննդաբերի։ Բժշկուհի ապագա մայրիկները երբեմն նաև մտածում են լազերային շտկման մասին, հա, տեսողության ու երկմտում են վիրահատության միջամտությանը դիմել հղիանալուց առաջ, բալիկ ունենալուց հետո, թե սպասել մի քանի բալիկներ ունենալ վերջացնել, նոր արդեն միջամտությանը դիմել։ Ուրեմն ասեմ, որ լազերային վիրահատությունից հետո կինը կարող է հղիանալ եւ երեխա ունենալ, բայց պետք է առնվազն 6 ամիս ժամանակ անցնի վիրահատությունից հետո։ Իսկ ծննդաբերելուց հետո էլ սպասում ենք եւ կրծքով կերակրելը ավարտի, մի քանի ամիս էլ անցնի, օրգանիզմը վերադառնա իր նախկին վիճակին, հորմոնները, նորից կարելի է կատարել լազերային վիրահատություն։ Այսինքն լազերային վիրահատությունից հետո ծննդաբերելը նույնիսկ բնական ճանապարհով որևէ խնդիր չէ եւ չկա վտանգ, որ խնդիրը կարող է վերականգնվել։ Չէ, լազերային վիրահատությունը ուրեմն ցուցում չէ, նույնիսկ կեսարյան հատման։ Այդ ամեն ինչը կախված է ակնահատակի վիճակից։ Եթե կինը լազերային վիրահատություն է կատարել, ակնահատակում խնդիրներ չունի, ինքը կարող է ինքնուրույն ծննդաբերել։ Տեսողության հետ կապված խնդիրներ ունեցող ապագա մայրիկները պետք է արդյոք որոշակի սննդակարգի հետևեն կամ հավելյալ վիտամիններ օգտագործեն հղիության ընթացքում։ Մենք աշխատում ենք հղիներին հավելյալ վիտամիններ չնշանակել, այլ վիտամինները ընդունեն սննդի միջոցով։ Ինչ շատ օգտագործել։ Վիտամին A-ով, E-ով, C-ով հարուստ սնունդ 1 ամիս շարունակ առավոտյան սոված ժամանակ խմեն 1 բաժակ գազարի հյութ, որի մեջ կլինի 1 թեյ գտալ մաղադանոսի հյութ եւ 2-3 գտալ բազուկի հյութ։ Դա շատ օգտակար վիտամին A-ով հարուստ սնունդ է եւ վիտամին A շատ կա լյարդի մեջ, ձվի, կարագի մեջ։ Վիտամին E-ով հարուստ սնունդ դա ընկույզը ընդեղ են բոլոր տեսակները եւ սպանախի մեջ կա շատ վիտամին E եւ ինչպես նաեւ վիտամին C-ն դե գիտենք արդեն բոլոր ցիտրուսների մեջ կա, դա անոթներն է ավելի ամրապնդում, նարինջ, կիվի, մասուրի մեջ շատ կա վիտամին C եւ աչքի համար շատ կարեւոր են լյուտեին ու զեակսանթին պարունակող ուրեմն բանջարեղենները, եգիպտացորենի մեջ շատ կա դրանից, նորից սպանախի մեջ կա եւ բրոկոլիի մեջ։ Բժշկուհի, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Մարդիկ տարբեր համային զգացողություններ ունեն։ Այդ զգացողությունները փոխվում են ամբողջ կյանքի ընթացքում եւ պայմանավորված են գենետիկ հակումներով, մշակութային ավանդույթներով եւ սննդով։ Այն մարդկանց մեծամասնությունը, որոնք երբևէ փորձել են կրծքի կաթի համը, նկարագրում են այն որպես քաղցր կաթնային եւ հաճելի հոտով։ Կրծքի կաթը պարունակում է լակտոզ, կաթնային շաքար։ Լակտոզը ամենաքաղցր շաքարը չէ, սակայն քանի որ կրծքի կաթի մեջ նրա պարունակությունը մեծ է, այն շատ քաղցր է թվում։ Բացի դրանից կրծքի կաթը պարունակում է մեծ քանակությամբ ճարպեր, որոնց քանակը ազդում է կաթի կառուցվածքի վրա։ Անկախ նրանից, ինչ համ ունի կրծքի կաթն, այն լավագույն սնունդն է երեխայի համար, քանի որ պարունակում է երեխայի աճի եւ զարգացմանն անհրաժեշտ բոլոր բաղադրիչները։ Կրծքի կաթը լավագույն սնունդն է երեխայի համար։ Բնությունը հոգացել է, որ այն համապատասխանի նորածին փոքրիկի օրգանիզմի պահանջներին։ Հետազոտությունները ցույց են տվել, որ երեխայի իմունային համակարգը կյանքի առաջին տարիներին դեռ կատարյալ զարգացած չի լինում։ Հենց այստեղ էլ օգնության է հասնում կրծքի կաթը։ Կրծքով կերակրվող երեխայի իմունային համակարգը զարգանում է շատ ավելի արագ, քան այն երեխային, ով սնվում է արհեստական կաթնախառնուրդով։ Կրծքի կաթը հագեցած է տասնյակ օգտակար բաղադրիչներով։ Ջուր։
Կրծքի կաթը հարուստ է ջրով։ Բացառապես կրծքով սնվող երեխան հավելյալ ջրի կամ որևէ հեղուկի կարիք չունի, նույնիսկ ամռան ամիսներին։ Շատ մասնագետներ սահմանում են կրծքի կաթի երկու տեսակ՝ առաջնային եւ հետին։ Կաթը, որ երեխան ստանում է կրծքով կերակրման սկզբում, կոչվում է առաջնային կաթ։ Այն ծավալով ավելի շատ է, բայց ունի քիչ յուղայնություն։ Կերակրման ընթացքում կաթի մեջ յուղի պարունակությունն ավելանում է, իսկ ծավալը պակասում։ Ուստի մայրիկներին խորհուրդ է տրվում մինչև կուրծքը ամբողջությամբ դատարկելը կերակրել փոքրիկին։ Ճարպեր։ Ճարպերը ապահովում են երեխայի էներգիան, երեխայի աճը, զարգացումը, բոլորը պահանջում են էներգիա, նրա շարժումները, ամեն ինչ, այսինքն երեխան ճարպը օգտագործելով բավարարում է այն էներգիայի պահանջը, որ իրեն պետք է շարժվելու, ուտելու, նաև ուտելու համար է երեխան ծախսում էներգիա։ Վիտամիններ եւ հանքային նյութեր։ Կրծքի կաթի մեջ կան բոլոր այն վիտամինները, որոնք անհրաժեշտ են երեխայի օրգանիզմին աճելու եւ զարգանալու համար։ Կրծքի կաթը հատկապես հարուստ է վիտամին A-ով, C-ով։ Դրանք պաշտպանական նշանակություն ունեն։ Կրծքի կաթի պարունակության մեջ մտնող 3 կարևոր հանքային նյութերն են՝ կալցիումը, ֆոսֆորը եւ երկաթը։ Մայրական կաթում առկա երկաթի 70%-ը հեշտությամբ յուրացվում է երեխայի օրգանիզմում։ Աճող օրգանիզմի համար այս 3 հանքային նյութերն փոխարինելի նշանակություն ունեն։ Պաշտպանիչ նյութեր։ Մայրական կաթը երեխային ոչ միայն սնում է, այլև պաշտպանում է նրան զանազան հիվանդություններից, աղտոտին միկրոօրգանիզմներից, քանի որ մայրական կաթի մեջ պարունակվում են լեյկոցիտներ եւ իմունոգլոբուլիններ, դրանով իսկ ապահովում է երեխայի պաշտպանությունը։ Մայրական օրգանիզմը իր երեխային պահպանելու համար բազմաթիվ միջոցների է դիմում։ Առաջինը դա ընկերքի միջոցով հակամարմինների փոխանցումն է, սակայն ընկերքի միջոցով երեխային անցած հակամարմինները անսպառ չեն եւ որոշ ժամանակ անց նրանք սպառվում է եւ իր վրա է ընկերքի ֆունկցիան իր վրա է վերցնում կաթնագեղձը, որը նույնպես ապահովում է երեխային լեյկոցիտներով եւ իմունոգլոբուլիններով։ Կաթնաշաքար։ Կրծքի կաթի հիմնական ածխաջրատը կաթնաշաքարն է, լակտոզան։ Իգիտություն 100 մգ-ում կա մոտավորապես 7 գրամ լակտոզա։ Կաթնաշաքարն անհրաժեշտ է երեխայի կենտրոնական նյարդային համակարգի զարգացման համար։ Լակտոզան նպաստում է նաև կալցիումի ներծծմանը։ Սպիտակուցներ։ Սպիտակուցները դրանք կառուցողական նյութեր են, շատ կարևոր է, որ մինչև 1 տարեկանը երեխան կրծքի կաթով սնվի, քանի որ նրա մեջ եղած բարձրորակ սպիտակուցները նպաստում են երեխայի ճիշտ զարգացմանը եւ աճին։ Կրծքի կաթն անփոխարինելի սնունդ է եւ անկրկնելի իր յուրահատուկ բաղադրությամբ։ Հայտնի տասնյակ ընկերություններ միլիոնավոր դոլարներ են ծախսում բացահայտելու առեղծվածը եւ փորձում են կրկնօրինակել կրծքի կաթը, բայց միևնույն է, դեռևս չկա կրծքի կաթին համարժեք արհեստական այնպիսի սնունդ, որն այդքան կատարյալ լինի իր բաղադրությամբ եւ համարվի լիարժեք սնունդ նորածին փոքրիկի համար։ Մանկիկի լույսաշխարհ գալը փոքրիկ հեղափոխություն է մայրիկի կյանքում, երբ ապրումների, երջանկության, սիրո տարափը երբեմն պոկում է իրականությունից ու տանում մամաների մոլորակ։ Ամիսներ առաջ այդ մոլորակում հայտնվեց նաև հանրային հեռուստաընկերության հաղորդավար Լիլիթ Մուրադյանը, երիտասարդ գեղեցիկ մայրիկ, ով վստահ է, որ մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն։ Ողջույն Լիլիթ։ Ողջույն Մերի։ Շատ ուրախ եմ, որ վերջապես քեզ էլ տեսա մեր տաղավարում, որովհետև անընդհատ սպասում էինք հղիության ընթացքի մասին նախ մի քիչ խոսենք։ Քեզ ներկայացնելուց առաջ ես ենթադրեցի, որ դու առաջնորդվում ես մեր կարգախոսով, մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն, որովհետև ճանաչում եմ քո տեսակը եւ դու մայրիկների ակումբի երազած մայրիկներից մեկն ես, ով ամեն ինչին վերաբերվում է լավատեսորեն, ուրախ, թեթև ու ժպիտով, ճիշտ է՞։ Համամիտ եմ, քանի որ հակառակ դեպքում առաջին հերթին դու ինքդ քեզ համար կստեղծես խնդիրներ եւ վերջում այդ կծիկի մեջից պարզապես չես կարողանա ճիշտ դուրս գալ։ Իսկ երբ ամեն ինչին մոտենում ես ավելի խելամիտ եւ ավելի թեթև կերպով, բնականաբար խնդիրներն իրենց հերթին դառնում են ինչ որ չափով զվարճանքներ, չնայած այն փաստին, որ օրվա ընթացքում սարսափելի շատ հոգնում ես եւ երազում ես այն րոպեների մասին եւ կարող ես պարկել եւ հանգիստ քնել։ Հղիության 9 ամիսները ինչպիսի շրջան էին քեզ համար եւ ինչը քեզ օգնեց, որպեսզի նույն մոտեցմամբ վերաբերվես նաև այդ շրջանին։ Երևի թե աշխատանքս, որովհետև յուրաքանչյուր կարծում եմ երիտասարդ կնոջ մոտ կա միշտ էլ մտավախություն, որ հղիության ընթացք այնուհետև երեխան լույս աշխարհ է գալիս եւ ինչ որ չափով, եթե ոչ մասամբ, դու քո առօրյա սովորական կյանքից միանգամայն կտրվելու ես։ Բայց հաշվի առնելով այն փաստը, որ ես մինչև վերջին ամիսները Վահեի հետ եթերում էի, դա ինձ տվեց մեծ ուժ զգալու, որ ոչ հղիության ընթացքը եւ ոչ երեխայի լույս
աշխարհ գալը դա ոչ թե հոգս է, ոչ թե խնդիր է, ոչ թե պարտականություն է միայն կամ պարտավորվածություն այս կամ այն անելը, այլ դա եւս մեկ շատ հիանալի եւ շատ օգտակար մի ընթացք է կյանքի, որը պետք է ապրել եւ պետք է դրա միջով անցնել։ Այնպես որ կարծում եմ իմ առօրյա կյանքը եւ բնականաբար նաեւ այն ինձ օգնեցին, որ այդ 9 ամիսները կարծես թե 9 օրվա նման անցան։ Այսինքն վայելքը միանշանակ կար իմ 9 ամիսը։ Այո, ես գիտես Մերի, չգիտեմ, միգուցե ինչ-որ չափով իմ բախտը բերել է, որովհետև խոսելով շատ այլ մայրիկների հետ, հա, ովքեր նույնպես ունեցել են այդ հղիության 9 ամիսները, բոլորը ինձ մշտապես ասում էին, որ այ վերջին ամիսներին չես կարողանա քնել։ Ես չգիտեմ, միգուցե իմ բախտը բերել է, որովհետև ես մինչև վերջին օր այնքան լավ էի գիշերները քնում եւ այնքան միգուցե նրանից էր, որ ես փոխարենը քաշս ավելացնեի հակառակը, հա, ոչ մեկ չէր էլ կասկածում, որ ես հղի եմ, եթե ետևից նային։ Միայն արջևից էր երևում, որ ինչ-որ մի փոքրիկ կլորիկ փորիկ կա արջևում։ Իսկ կարծեմ վերաբերմունքի հարցներ, այնուամենայնիվ։ Կարծում եմ, որ այո, բայց եթե անկեղծ լինեմ ինքս իմ առջև եւ ընդհանրապես առողջական եւ ծանրություն զգալու տեսակետից էլ պետք է ասեմ, որ թե հոգեբանորեն եւ թե ֆիզիկապես հղիության ընթացքը 9 ամիսն ավարտվեցին հրաշքով ու լույս աշխարհ եկավ ձեր գեղեցկուհին Անին, երկու անունն ա։ Անի Անդրեա։ Անի Անդրեա։ Այդ րոպեների մասին խոսենք, քո ու Վահեի զգացողությունների։ Չգիտեմ, Մերի, դու նույնպես վերապրել ես այդ զգացմունքները եւ կրկնակի երջանկություն ես ապրելու, եւս մեկ անգամ վերապրելու։ Ես չեմ կարող բարերով փոխանցել այն, ինչ էր զգում Վահեն, որովհետև այդ պահին նա իմ կողքին չէր, բայց ես այսպես հոգով եւ սրտով զգում էի, որ նա իր տեղը չէր գտնում, կամ ինչպես ինքն էր ասում, երկնքի եւ երկրի մեջտեղում էի, ասում էր, ինչ որ միտեղ չէի հասկանում, ինչ է կատարվում, մինչեւ մենք փորձեցինք ադապտացվել։ Ես առաջին Վարքյանը որ տեսար վախ, երջանկություն, պատասխանատվություն, մայրական այդ ինստինկտը, որ դրեք տեղը մի մոտեցեք, մի շնչեք, մի քայլեք կողքով եւ պետք է անկեղծ լինել եւ պետք է չվախենալ ասել, որ բացի հաճույքից եւ բերկրանքից առաջին օրերը եւ հատկապես առաջին ամիսը գոնե թե բացի հաճույքից եւ ժպիտներից նաեւ իր հետ բերում է շատ եւ շատ այլ ոչ թե խնդիրներ, այլ պարտականություններ, պարտավորվածություններ, որոնք թե իմ եւ թե Վահեի համար առաջին հայացքից թվում էին բարդ եւ միգուցե նաեւ անհաղթահարելի։ Բայց այստեղ նաեւ շատ կարեւոր է ընտանիք հա ասվածը եւ շատ ես միշտ չեմ ասի միշտ չեմ ստի վերջին շրջանում, արդեն իմ հղիության շրջանում դարձա ձեր հերոստադիտողը ամենավստահելի եւ շատ էի գովում եւ շատ էի խրախուսում այն փաստը, որ հաղորդման ընթացքում խոսվում է ընտանիք ասվածի մասին, այսինքն ընտանիքը դա մայրն է, հայրն է եւ երեխան։ Եվ եթե մայրը միայն ամբողջ այդ հոգսը վերցնի իր վրա եւ փորձի ինչ որ կերպ դուրս գալ այդ իրավիճակից, դա իրեն չի հաջողվի։ Դրա համար ես չեմ կարող շնորհակալ նաեւ չլինել Վահեին, ով յուրաքանչյուր վարքյան, յուրաքանչյուր րոպե իմ հետ վերապրում էր, թե իմ ստրեսները, թե իմ հոգնածությունը եւ փորձում էր ինչքանով որ որպես տղամարդ կարող էր կիսել իմ հոգսերը։ Միայն հոգեպես աջակցություն ու կողքիդ լինելը այդ շրջանում կնոջ համար կարծում ամեն ինչ է։ Եթե անգամ տղամարդը ֆիզիկական օգնություն չի ցուցաբերում։ Լիլիթ, ես էլ հետևել եմ իհարկե քո հղիության ընթացքին, գեղեցիկ տեսք, մի ժպիտ, լավատեսություն, դու էլ փաստեցի, որ հիանալի են 9 ամիսն անցել։ Հոգեբանները փաստում են, որ մայրիկի ապրումները, զգացողությունները միանշանակ երեխային փոխանցվում են։ Արդեն կա ձեր հրաշքը ու դու արդեն համեմատելու առիթ ունես։ Շատ հաճախ լսում եմ կարծիքներ, որ երեխան է թելադրում, թե դու ինչպես պետք է շարժվես։ Այսինքն երեխան է թելադրելու իր օրվա ռեժիմը։ Դա մասամբ ճիշտ է, որովհետև եթե երեխան մի պահ պատկերացնենք, որ չի քնում կամ մեծանալուց հետո հա, արդեն չի սնվում եւ դու ոչինչ չես կարող անել, հիմա դու չես կարող չէ նրան թելադրել, նա այդպիսինն է։ Բայց ես այնքան էի կենտրոնացել այն մտքի վրա, որ իմ բալիկը պետք է լինի հանգիստ եւ որը ամենակարևորն է գիշերները գոնե թե հանգիստ քնի, որովհետև ինձ համար գիշերվա այդ 6 ժամը առողջ քուն ունենալու ինձ բավական է, որ ես եւս 48 ժամ ունենամ էներգիա ծախսելու։ Նա իսկապես հանգիստ է, ժպտերես է։ Ուրեմն ապացուցվեց, որ կապված են։ Այո, եւ ինչ որ չափով մենք փորձեցինք ռեժիմը բերենք այնպես, որ հիմա նա դեռ ընդամենը 2 ամսական է, բայց նա ցերեկները մեծ հասուն մարդուկի պես, ընդամենը 15-20 րոպե միգուցե 1-2 անգամ քնի, իսկ երեկոյան արդեն ընդունելով իր հաճելի լոգանքը, նա ուտում է եւ հանգիստ քնում է գիշերը։ Էմոցիոնալ կապ ուրեմն ուժեղ է ձեր մեջ ու լսել եմ մայրիկի խնդրանքները։ Ես կարծում եմ, որ այո, ես հավատում եմ, որ նման բան գոյություն ունի, որ երեխան այդ 9 ամիսների ընթացքում ամեն ինչ զգում է եւ ծնվելուց հետո նույնպես շարունակում է զգալ մորը։
Աղջկա մայրիկի կարգավիճակը, մտահոգությունները, հոգսերը մի փոքր այլ են, որովհետև հատկապես դու ենթադրում եմ, որքան ես կարևորում, թե ինչ շորիկով են զբոսանքի դուրս գալիս, տանը ինչ է հագնում, ասա որ հաճելի գործընթաց է սա։ Չափազանց հաճելի, մինչ օրս եթե ես առավոտյան արթնանում եմ եւ փորձում եի հասկանալ, թե ես ինչ պետք է կրեմ այդ օրը, այսօր արդեն ես ունեմ երկու գործ։ Առաջին ընտրում եմ իր համար գեղեցիկ զգես, իհարկե, բնականաբար, երբ որ նա արդեն պատրաստ կոկիկ սպասում է, թե երբ կարող է տանից դուրս գալ, նոր ես սկսում եմ արդեն զբաղվել ինձնով։ Բնականաբար դա շատ հաճելի ընթացք է, որովհետև գիտես, մտնում ես խանութ եւ պարզապես կորցնում ես աչքերդ եւ չես հասկանում թե գործընթացը երբ դեռ ես չեմ հասցրել առաջինը սկսել է արդեն, չնայած որ թե 9 ամիսների ընթացքում եւ թե ծնվելուց հետո գիտես, այնքան նվերներ է երեխան ստանում, որ մի քիչ գիտակից լինելով հասկանում ես, որ չարժե, որովհետեւ նրանք հենց այդ ժամանակ մեծանում են ոչ թե օրերով, այլ ժամերով։ Դրա համար փորձում եմ ես ոչ թե փորձում եմ չգնել, այլ փորձում եմ կողքով շրջանցել այդ խանութները, որովհետեւ եթե մտնեմ, հնարավոր չէ, որ դատարկա ձեռն դուրս կամ այնտեղից։ Լիլիթ, դու համարձակ մայրիկ ես։ Այո։ Ես համարձակ եմ թե աշխատանքում, համարձակ եմ ընտանիքում եւ երեխայի հարցում նույնպես շատ շատերը զարմանում են, ես կողմ չեմ, երբ երեխային շատ տաք են հագցնում, ես չեմ սարսափում, եթե երեխային, չգիտեմ, իր սայլակից հանես եւ մի փոքր քամի լինի, բայց նա, չգիտեմ, դիպչի նրան այդ քամին կամ իր փոքրիկ այդ գլխի մի քանի մազիկները շարժվեն, շատ սթափ, շատ նորմալ եմ մոտենում ամեն ինչին եւ այո, համարձակ եմ։ Լիլիթ, շնորհակալ եմ անչափ շնորհակալ եմ ես քեզ մերի համար, շնորհակալ եմ։ Տագնապ, այս բառն արդեն իսկ լիովին արտահայտում է իր իմաստն ու փոխանցում դրա հուզական կողմը։ Հոգեբանները հաճախ հենց այդ բառի միջոցով են բնութագրում երեխաներին։ Երեխայի տագնապայնության վրա ազդող բազմաթիվ գործոններ կան, սկսած սոցիալական խնդիրներից վերջացրած ծնողների սխալ մոտեցումները։ Ինչու են երեխաները դառնում տագնապային, ինչպես կարող ենք օգնել մեր փոքրիկներին։ Ներքին հուզմունք, անհանգստություն, վախեր, ապագայի հանդեպ հոռետեսական տրամադրվածություն։ Այս զգացողությունները բնորոշ են հատկապես տագնապային մարդկանց։ Տագնապայնությունն անձնային որակ է, որը կարող է արտահայտվել նաև փոքրիկների վարքում։ Երեխաների դեպքում տագնապայնության ձևավորման գործում մեծ է հատկապես ծնողների դերակատարումը։ Եթե ընտանիքում մշտապես առկա է անհանգստության, լարվածության, վախի մթնոլորտ, ծնողները չափից շատ պահանջ կոտեն, ավտորիտար դիրք ունեն երեխաների նկատմամբ, ապա մեծ է հավանական որ երեխան կունենա տագնապայնության զգացողություն։ Ամենատարածված սխալը, որ ծնողները թույլ են տալիս, դա երեխաների առաջ շատ մեծ պահանջներ դնելն է, որովհետև ծնողները շատ դեպքերում իդեալական վարք են իրենց երեխայից սպասում եւ նույն դասապրոցեսում, վարքում ուզում են, որ իրենց երեխան ամենաառաջինը լինի եւ հենց այդ ուղերձներն էլ երեխային փոխանցում են։ Եթե երեխան չի փայլում իր ինտելեկտուալ հնարավորություններով, պետք չի երեխային պողաբար պարտադրել, որ նա փայլի, օրինակ մայրենից, մաթեմատիկայից, օտար լեզուներից, պետք է ճիշտ գնահատել եւ իրատեսորեն մոտենալ երեխայի հնարավորություններին։ Տագնապայնության առաջացման պատճառ կարող է նաև հանդիսանալ ծնողների կողմից երեխայի նկատմամբ սահմանված մշտական վերահսկողությունը։ Ինքնուրույն որոշումներ կայացնելու իրավունքից զրկված երեխաները ստիպված են միշտ արդարացնել իրենց արարքները կամ մշտապես դրանք համաձայնեցնել ծնողների հետ։ Ստեղծված լարված իրավիճակը նպաստում է, որ երեխան անընդհատ գտնվի անհանգիստ ու լարված վիճակում։ Տագնապային երեխաները հաճախ աչքի են ընկնում ընդգծված անվճռականությամբ, անօգնականությամբ, գրգռված դիմախաղով, կարող են ունենալ մկանային կծկումներ, մկանային դող եւ ափերի շրջանում առատ քրտնարտադրություն։ Նմանատիպ ախտանիշների առկայության դեպքում շատ կարեւոր է, որ ծնողները կարողանան հասկանալ, թե հատկապես որ իրավիճակներում է երեխան ունենում արտահայտված տագնապայնության զգացողություն եւ փորձեն սահմանափակել նման իրավիճակների հաճախականությունը։ Որպես գործնական օրինակ կամ գործնական խորհուրդ կարող եմ նշել հետևյալը, երբ որ ֆիքսվում է այդ իրավիճակը, օրինակ դպրոցում երեխան դաս պատասխանելուց է զգում տագնապայնություն, ձեռքերի ափերը քրտնում են եւ այլն, ընտանիքում կարող են հետևյալ խաղը կազմակերպեն, օրինակ սարսափելի դպրոց ճակերտավոր եւ ընտանիքի անդամները վերցնեն իրենց վրա չար խիստ դասախոսների դերերը եւ հումորային ձևով փորձեն խաղարկեն այդ իրավիճակը։ Որպես կանոն տվյալ խաղերից հետո, նմանատիպ դերային խաղերից հետո տագնապը զգալիորեն իջնում է։
Ճիշտ ժամանակին չբացահայտված եւ չհաղթահարված տագնապայնությունը կարող է ավելի լուրջ խնդիրներ առաջացնել փոքրիկի համար։ Տագնապայնության արդյունքում երեխան կարող է սկսել կրկնել հնչյունները, վանկերը, որոշ ժամանակ անց դա կարող է վերածվել կակազության։ Որպես տագնապայնության արդյունք հաճախ հանդիպում է նաեւ գիշերամիզություն։ Երեխայի տագնապայնության մակարդակը նվազեցնելու համար կարևոր է, որ նա իրեն պաշտպանված ու սիրված զգա, հասկանա, որ ցանկացած դժվարին իրավիճակ, ցանկացած խնդիր կարող է հաղթահարել ձեր օգնությամբ։ Մայրիկների ակումբում կարևոր է ամեն վայրկյանը։ Մենք փորձում ենք հնարավորինս օգտակար ծախսել այն րոպեները, որոնք մայրիկները տրամադրում են մեր հաղորդմանը։ Եթե կունենաք ազատ ժամանակ, միացեք մեր Facebook-յան էջին, պատմեք մեզ ձեր մասին, գրեք մեզ ձեզ հուզող ու հետաքրքրող թեմաների ու հարցերի մասին։ Մենք ձեր նամակներն անպատասխան չենք թողնում։ Մայրիկների ակումբի բոլոր թողարկումները տեղադրվում են առաջին ալիքի կայքում։ Դիտեք, եթե բաց եք թողել։ Ձեր օրն ավելի հաճելի կանցնի, եթե հաճախ կրկնեք մեր կարգախոսը։ Մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն։